Ամերիկյան համասարանում այսօր ուսումն ավարժանք է իրականացրել տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Համասարանի փոխնախագահ կարևորել է նման վարժանքների անցկացումը, քանի որ այդ դեպքում ազգաբնակչությունը ավելի լավ կիմանա, թե ինչ պետք է անի ճգնաժամային իրավիճակներում, ներկայացնում է Նունե Սիմոնյանը։ Թշնամու օդուժը ռմբակոծել է ամերիկյան համալսարանը, արտակարգ իրավիճակ է հայտարարված։ Երկու հոգի արգելափակվել է 4-րդ հարկում եւ 4 ուսանող հասցրել է բարձրանալ շենքի տանիքը եւ օգնություն է խնդրում։ Սա բարեբախտաբար ընդամենը ուսումնավարժանք է, որն իրականացնում է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարությունը, բայց ինչպես ասում են, ոչ ոք ապահովագրված չէ նման իրավիճակներից։ Մեզ համար պատրաստակամություն, պատրաստ լինելը ամեն ինչին, դա ուրեմն շատ կարեւոր է, թե երկրաշարժ սեյսմիկ գոտի գտնվող երկիր ենք, ունենք երկրաշարժներ, տևական պատերազմական իրավիճակներում ենք, այսինքն մենք ոչ մեկս երաշխավորված չենք թե վթարներից, թե հրդեհներից, թե երկրաշարժից, եւ լավ կլինի, որպեսզի մեր ամբողջ ժողովուրդը, ուսանողները բոլորը պատրաստ լինեն դրանց։ Սկզբից տարհանվում են շենքի այցելուները։ Բարեբախտաբար համալսարանի շքամուտքի մոտ կան նաև թեքահարթակներ, որոնք հնարավորություն են տալիս սահմանափակ կարողություններով անձանց ևս անարգել դուրս գալ վթարված շենքից։ Հաշված րոպեների ընթացքում ժամանում են հրշեջները համապատասխան տեխնիկայով և արագ մարում համալսարանի 4-րդ հարկում բռնկված հրդեհը։ Դուրս են բերում վիրավորներին, որոնց անմիջապես առաջին օգնություն են ցույց տալիս շտապօգնության բժիշկները։ Իսկ փրկարար ծառայության աշխատակիցներն արդեն շենքի տանիքում պատրաստվում են տարհանել 4 ուսանողի։ Արտակարգ իրավիճակների աշխատակիցների շնորհիվ ենթադրյալ զոհեր չկան։ Երևան քաղաքում գործող բոլոր ուժերը փող համագործակցեն իրար հետ, իսկ եթե թերություններ էլ ի հայտ կգան, շտկումներ թերությունների վրա, որ ապագայում Աստված մի արածի խնդիրների դեպքում են կարողանանք օպերատիվ բոլոր ծառայություններով գործենք եւ օգտտանք մեր ժողովուրդը։ Փրկարարական աշխատանքների առաջին փուլը բարեհաջող ավարտված է։ Արջևում վթարված մեքենայից վիրավոր ուղևորին դուրս հանելու խնդիրն է, որը ևս հաջողությամբ իրականացվում է կտրող հատող գործիքի օգնությամբ։ Ամերիկյան համասանուն փրկարարական այս ուսումնավարժանքին մասնակցում էին նաև ոստիկանության, շտապօգնության, Երևան ջրի, Երևան գազի վթարային խմբերը։ Նունե Սիմոնյան, Արտակ Ներսիսյան, Ազդար։